Բարև ձեզ Ազատություն TV-ի ուղիղ եթերում լրատվական կենտրոնը շարունակում է աշխատանքը։ Քարոզարշավ օր 5-րդ իշխող քաղաքացիական պայմանագրի ընտրական ցուցակը գլխավորող Նիկոլ Փաշինյանը այսօր տավուշում է, նա բացահայտել է, որ անկլավների թեման բանակցությունների հարց է։ Ես այս վերջերս հրապարակեցի դեռևս 1999 թվականի մեղրի փոխանակման փաստաթուղթը, որը երկար ժամանակ գաղտնի է եղել եւ հրապարակվել է 2008 թվականին, եւ ես ուզում եմ ձեզ կարդալ այդ համաձայնագրի 4-րդ հոդվածում գրված կետը։ Համաձայնագիրը, խոսքը հիշում եք, այն բանի թեմայի մասին է, երբ որ 99 թվականին տենց թեմա էր քննարկում, որ մեղրին տան, Ղարաբաղը վերցնեն, Լաչին, Ղարաբաղ, Շուշի եւ այլն, եւ այդ փաստաթղթի իմիջիալոց հրապարակված է, դուք էլ ինտերնետում կարող եք այդ թուղթը գտնել, այն չի որ այդ թուղթը մենակ իմ հեռախոսի մեջ է, կարող եք ցանկացած պահի նայել։ 4-րդ հոդվածում ասվում էր, համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց անմիջապես հետո Հայաստանը սկսում է իրականացնել իր զինված ուժերի դուրսբերումը ադրբեջանական բոլոր գրավյալ տարածքներից, ներառյալ Աղդամի, Ֆիզուլի, Ջեբրայելի, Կուբատլի, Շահումյանի, Քելբաժարի, Զանգելանի եւ Ուշադիր, Ղազախի շրջանները։ Զինուսի դուրսբերումը պետք է ավարտվի սույն համաձայնագիրն ուժի մեջ մտնելուց հետո 60 օրվա ընթացքում։ Ես ասում եմ ցույց տալու համար, որ այսօր մարդիկ կան, ասում են, վայ, այդ ինչ թեմա են բերել, այս ինչ դավաճանական դավադրություն է, այս որտեղից այս թեման ծագեց։ Այս թեման բանակցությունների սեղանին դրվել է 98-99 թվականներին։ Եվ բացի այդ, հետագա բանակցային գործընթացի փաթեթի մեջ ուղղակի հիշատակում դրա մասին չի եղել, բայց բանակցային փաթեթում եղել է հետևյալը, որ Ղարաբաղի պահով թուղթը ստորագրելուց հետո Հայաստանի եւ Ադրբեջանի միջկառավարական խորհրդի միջկառավարական բանակցություններ են տեղի ունենում, որտեղ այդ հարցերը պետքա քննարկվեն։ Հիմա ամենակարևորը, այս թեման միշտ եղել է բանակցությունների օրակարգում, միշտ եղել է, եւ այդ թեման Ադրբեջանը ժամանակ առ ժամանակ առաջ է քաշում։ Հիմա որն է մեր պատկերացումը, ինչ պետք է անենք։ Մենք կարծում ենք, որ հետևյալն է, կա անկլավների ընդհանուր տրամաբանություն եւ անկլավների հետ կապված հարցերի միջազգային իրավունքով եւ պրակտիկայով սահմանված լուծման ձևեր կա, որ այն իրավիճակը, որ կա, որ արձանագրված է, այդ իրավիճակը ուղղակի թողում են, ինչի, որովհետեւ մենք էլ անկլավ ունենք, մենք էլ Արցախաշեն ունենք Ադրբեջանի տիրապետության տակ եւ մեր տրամաբանությունն է, որ այդ անկլավը պետքա փոխանակվի անկլավի հետ եւ այն ինչ որ իրանց հսկողության տակ է, մնա իրանց հսկողության տակ, այն ինչ մեր հսկողության տակ է, մնա մեր հսկողության տակ։ Բայց ես ուզում եմ հետեւյալն էլ ասեմ, հետեւյալ խնդիրն էլ կա։ Այդ խնդիրը հետեւյալն է, որ դուք գիտեք կամ չգիտեմ, գիտեք թե չգիտեք, ոմանք, որ օրինակ Տավուշի մարզից մի քանի տասնյակ կիլոմետր հայկական տարածքներ գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ։ Այսօր մենք մեր գյուղերում գիտեք, վարելահողեր կան, որոնք արդեն հազարավոր հեկտարներ վարելահողեր կան, որոնք գտնվում են իրանց տիրապետության տակ։ Եվ երբ որ այս թեման եկել է, մենք էլ այդ թեման ենք բերել բանակցությունների։ Ասել ենք, որ այս թեման այնպես չի, որ մենք ունենք հողեր հազարավոր հեկտարներով, կոնկրետ Տավուշի մարզը այս իմաստով ամենաշատն է եւ Բերդի տարածաշրջանի հողերել հազարավոր հեկտար գտնվում են Ադրբեջանի տիրապետության տակ։ Եվ սա էլ է բանակցային, մենք էլ դրել ենք դա բանակցային սեղանին եւ ասել ենք, որ այս հարցերը պետքա դիտարկվեն ընդհանուր համատեքստում։ Եվ այդ ընդհանուր համատեքստում մենք կշարունակենք գնալ առաջ։ Նախկին նախագահ Հայաստան դաշինքը գլխավորող Ռոբերտ Քոչարյանը ընթացող քարոզարշավը համեմատել է քաղաքական շուկայի հետ, որտեղ իրենք իրենց աճուրդի են հանել։ Երկու անգամ 5-5 տարով նախագահ ընտրված Քոչարյանը կարծում է ինքը պատվով է դուրս եկել իրավիճակից։ Երրորդ անգամն ասել է լինել չլինելու հարց է լինելու իր համար։ Քոչարյանն ու նրա թիմն այսօր Եղվարդում էին։ Այս քաղաքական շուկայում մենք մեզ աճուրդի ենք հանել։ Ասում ենք, որ մենք այն ուժն ենք, որը ունի
փորձ, որը ունի գիտելիքներ, որը ունի վճռականություն եւ կամք։ Սա այն բաղադրիչներն են, որի վերաբերյալ ոչ ոք չի կարող մեր հետ վիճել ուղղակի, որովհետեւ այդ սա կա։ Եվ սրան պետք է գումարենք հայրենասիրություն։ Նաև այն, որ մեզանից, օրինակ, իմ կյանքս շատ նորմալ դասավորված էր մինչև 18-ին։ Այսպես ասենք, ես որևէ ցանկություն հետ գալը չեմ ունեցել, որովհետև հետ գալը այս վիճակում երկրի ղեկը ստանձնելը չափազանց մեծ պարտավորություն է։ Չափազանց մեծ։ Եվ ինձ համար, այսպես ասենք, երկու անգամ նման իրավիճակներից պատվով դուրս գալը նշանակում է ռիսկի տակ դնել այսպես իմ համբալ։ Երրորդ անգամ մտնում ենք սրա տակ, ուրեմն պետք է ևս պատվով դուրս գան։ Սա լինել չլինելու հարց է լինելու օրինակ իմ համար։ Հիմա սա է, որոշողը դուք եք։ Պարոն նախագահ, շատ են վախեցնում հիմա ժողովրդի նախկիններով, ասելով որ հիմա նախկինները կգան, էլի կսկսվի հինը, ժողովուրդը կանտեսվի, կսկսեն էլի մանգալ թիկնազորներով, ինչ ուզենան կանեն, վերջը էլի, հիմա դրանով վախեցնում են, հիմա ես ուզում եմ ասեմ, որ դուք երաշխավորում եք, որ կլինի արդարություն, չեն լինի արտոնյալներ, որ կարան խախտուն օրենքը չպատժվեն, իսկ հասարակահաղաքացին, եթե խախտում օրենքը պատժվում է, արտոնյալներ չլինեն, այսքան։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր հարց է եւ հասկանում եմ, որ իրականում sense մարդկանց ուզող հարց է։ Եթե այդ ամենը չլիներ, ենթադրաբար 18 թվի իրադարձությունները ապրելան եւս չէին լինի։ Հիմա նայեք, դուք երբևէ լսել եք որևէ իմ ընտանիքի անդամի կամ իմ բարեկամի հարազատի կողմից որևէ լկտիություն որևէ տեղ։ Հիմա եթե մերում չեն անում, ով պիտի անի։ Հետո նախքին որ ասում եք, այդ նախքին չեն արել, բայց անողներ եղել են, էլի բոլորս է գիտեն, բայց դերում շատ պարկեշտ ընտանիքը։ Նայեք, որ թվերն եք դուք ասում, 98-2008 թե հետո։ Վերջ, ես ուզում եմ հետևյալը ասել ձեզ։ 2008 թվականից հետո ես որևէ առնչություն իշխանությունների հետ չեմ ունեցել։ Բայց ինձ հասկացաք, որևէ առնչություն ես չեմ ունեցել։ 2009 թվականից մինչև 2018 թվականը նույնիսկ ես շփումներ չեմ ունեցել, որովհետև շատ բաներ կար, որոնց ինչի հետ ես համաձայն չէի եւ դրա համար ուղղակի շփումներ նույնիսկ չեմ ունեցել, դա իմանալ։ Եվ հիմա ասում եմ, բացառվում է նման կարգի դրսևորումներ մենք թույլ տանք, ուղղակի բացառվում է։ Խստության տեսանկյունից ես այսպես բավարար կամք ունեմ, այդ գիտես խստությունը որն է, մեկ sense նայում ես հերիք արդեն, մատտել իրականում։ Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ Սերժ Սարգսյանի հրապարակած ձայնագրության թեման դեռ քննարկվում է։ Հօգուտ թե ի վնաս Փաշինյանի էին հնչում հայտարարությունները։ Նախկին նախագահը եզրահանգել էր, թե իր հրապարակած փաստերից հետո վարչապետի պաշտոնակատարը ժողովրդի պարսավանքին կարժանանա։ Ինքը Փաշինյանը կարծում է ձայնագրությունն ամբողջությամբ իր օգտին էր, ու միայն Փաշինյանը չի այդ տեսակետին։ Պատիվ ունեմ դաշինքի ներկայացուցիչ Արմեն Աշոտյանը այսօր նախ չի համաձայնել հնչող տեսակետներին, հետո էլ չի բացառել, թե նոր մասեր կհրապարակվեն։ Երբ որ ես 2018 թվականին Այլ հետաքրքիր մասեր էլ կան այսօր հրավիրված ասուլիսին անդրադառնալով օրեր առաջ Սերժ Սարգսյանի հրապարակած ձայնագրությանը հայտարարեց ՀԿ փոխնախագահ պատիվ ունեմ դաշինքի ներկայացուցիչ Արմեն Աշոտյանը առանց մանրամասնելու, թե ինչպես է նախկին նախագահի ձեռքում հայտնվել այդ ձայնագրությունը։ Մանրամասնել, թե ոնց է հասել բուն այդ ձայնագրությունը մեզ չեմ կարող, դա ճիշտ չի, բայց ձայնագրությունը վերաբերում է 2019 թվականի նոյեմբերին, երբ Արցախի այդ ժամանակ դեռ նախագահ չէր, Արցախի Արայիկ Հարությունյանը իր կուսակցական պատվիրակությամբ եկել է Դավադիր կապիտուլանտի մոտ աուդիենցիայի, ինձ պատմել են բարձրապես, եղել է օֆիցիալ մաս, հետո կամերաները հանել են, ու եղել է փակ մաս, այնտեղ էլ հետաքրքիր բաներ կա, ասում ձեզ։ Ինչ վերաբերում է Լևոն Տեր-Պետրոսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանը, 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 Լևոն Տեր-Պետրոս
Ես չասացի նոր սերիալը, բարձրապես հետաքրքիր։ Հա, հետաքրքիր մասեր կան։ Ես այդպեսի բան չասացի։ Ես չեմ պատասխանի այդ հարցը։ Կարող է էլի գտնվեն բարի մարդիկ ավելի տենց այն որ ասում է մարդասպանա, օքեյ, այդ համաձայն ենք, ապացուցի, որ մարմնավաճառը կարող է այդ տիպի բարի մարդիկ գտնվեն, ես չգիտեմ, կսպասենք։ Այդ բարի մարդը կարող է ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանն է Նիկոլ Փաշինյանի հետ աշխատած։ Ես ինչքան շփվել եմ Արթուր Վանեցյանի հետ, ինքը իրոք բարի մարդ է, բայց այս դեպքի հետ կապ չունի հաստատ։ Բարի է, բայց ինքը չի։ Երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի օրեր առաջ հրապարակած ձայնագրության մեջ Նիկոլ Փաշինյանը մանրամասներ է պատվում 2018 թվականի մայիսի 12-ին Սոչիում սուրճի սեղանի շուրջ Պուտինի, Նազարբաևի եւ Լուկաշենկոյի հետ տեղի ունեցած մի զրույցից։ Ասում է Ռուսաստանի, Ղազախստանի եւ Բելարուսի նախագահները հորդորել են իրեն օգտվելով ժողովրդավարական մեծ վստահությունից լուծել Ղարաբաղյան հարց։ Վերջիններիս առաջ քաշած Լավրովյան հայտնի պլանը անընդունելի է համարել Նիկոլ Փաշինյանը պնդելով, թե դա ենթադրում է տարածքների հանձնում ոչ մի բանի դիմաց։ Աշոտյանը համաձայն չէ այն տեսակետների հետ, թե այս հրապարակմամբ Սերժ Սարգսյանը ավելի շուտ օգնեց, քան վնասեց Փաշինյանին։ Այդ ձայնագրությունը այդ մարդիկ չեն հասկացել։ Եվ նիկոլական պրոպագանդան փորձում է դա ֆրցնել իբր ընդդիմադիր դաշտում ճեղքում առաջացնելու համար։ Ակնհայտ պրիմիտիվ տեխնոլոգիա է։ Կոպիտ ասած, մեզ ուզում են կռվացնել 1-2 իրական ընդդիմադիր այլ ուժերի հետ, որը գուցե մի մոմենտ տատանվեցին, բայց հետո շատ արագ հետ եկան, հասկացան, որ սա նիկոլական մանիպուլատիվ թեզ է, այնտեղ ինչն էր Նիկոլի PR-ը, որ ինքը մեր երեխեքի գլուխը կերել է, որ ինքը պատերազմ է բերել Հայաստան, որ այնտեղ կար լուծում, որ Արցախը Ադրբեջանի մեջ չի լինելու, իսկ ինքն հենց արեց, որ ոչ միայն ազատագրված տարածքները Արցախից էլ 2 շրջան, վրան էլ Դադիվանք, Շուշի ու Հադրուտ գնացել է Ադրբեջան, այդ հայանպաստն է։ Ես դրա համար եմ ասում, մոռանում եք, որ այդ ձայնագրության ու քննարկումների արանքում 5000 գերեզման կա, 5000։ Այդ մարդկանց գալի մասը պատերազմ չի տեսել։ Ցավ չի տեսել, ես տեսել եմ։ Հանրապետություն կուսակցության վարչապետի թեկնածու Արամ Սարգսյանը հետընտրական զարգացումներ չի կանխատեսում։ Նախ կեղծիքների հնարավորությունն է բացառել, բացի այդ ժողովուրդը կարծում է կարմիր գծեր չի հատի։ Դուք տեսնում եք հետընտրական պայքարի նախադրյալներ, որ փողոց դուրս կան, գիտեք, մասնավորապես Էդմոն Մարուքյանը, առաջին նախագահն էլ ընդհանուր քաղաքացիական պատերազմի մասին են խոսում։ Գիտեք, ես չեմ տեսնում, ես լավատես եմ եւ մեր ժողովրդին էլ եմ մղում լավատեսության, ու այդ լավատեսությունը կույր չի։ Եթե պատերազմի այդ կարգի բարդությունից հետո մենք հասանք արտահերտ ընտրությունների առանց մեկի քթից արուն գալու բացառությամբ Արադ Միրզոյանի անթույլատրելի դեպքը։ Այդ նշանակում է, որ մեր ժողովուրդը իմաստուն ժողովուրդ է։ Ինքը գիտի որտեղ են կարմիր գծեր ու այդ կարմիր գծերը չի հատում։ Ընտրությունների ժամանակ հետընտրական process-ների ես մասնակցել եմ եւ այդ հետընտրական process-ներում մարդիկ եկել են ոչ թե իմ Ստեփան Դեմիրճյանի կամ Լևոն Տեր-Պետրոսյանի ելույթները լսել։ Իրենք եկել են, որտեղ տեսել են իրենց քվեն կեղծվել է։ Այս ընտրության իրենց թվեն ոչ մեկը չի կեղծելու, այդ Մուկուչյան եւ այլը չեն կարողանալու այդ բաներն անել։ Այդ ամբողջությամբ վերահսկվում է, հավատացնում եմ ձեզ։ Մենք ինքներս ենք վերահսկում եւ ընդդիմությունն էլ է վերահսկում։ Հետեւաբար հետընտրական process-ում մարդը ինչ գալու է Ռոբերտ Քոչյանի ելույթը լսի կամ Լևոն Տեր-Պետրոսյանի։ Չի լինելու այդպիսի բան։ Մաքսիմումը հավաքելու են այնքան մարդ, ինչքան 17+-ի ժամանակ հավաքեցին, մի բան էլ քիչ, որտեղ Գագիկ Ծառուկյանը չի մասնակցելու դրան։ Այսինքն այդ կեղծիքների մտավախությունը, որ իշխանությանը մեղադրում են վարչական ռեսուրսի մեջ, նրանք էլ նախկին իշխանությունն ընդդիմությանը մեղադրում են փողի, թաղային ռեսուրսների եւ այլնի մեջ, գիտեք, երեք պատիվ ունեմ Դաշինքից քաղաքապետը նախկին ձերբակալվել կաշառքի գործով, սա չի աշխատելու։ Գիտեք, այն մարդը, որ սովոր է քվեբերել կաշառքով, այդ մարդը իր սովորությունից չի փոխելու, այն որ ասում են կարմիր կովի իր կաշին չի փոխի, այդ միանշանակ է այդպես է։ Արեք նայենք, թե Ռոբերտ Քոչյանի ու Սերժ Սարգսյանի պաշտոնավարման տարիներին ընտրությունները ինչպես են եղել։ Եթե իրենք ասեն կաշառք չի եղել, ապացուցեք, այնպես ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն ասաց, որ դե ապացուցեք, հիմնավորեք, որ 96-ում ինչ որ բան է եղել, այդ ուրիշ խնդիր է, մեր ժողովուրդը դրան չի հավատա։ Այսինքն իրենք այդ ամեն ինչն արել են խախտումներով ու կաշառքով, դրա համար հետընտրական process է եղել։ Դրա համար էլ 17 թվականին Նիկոլ Փաշինյանը փողոց է դուրս եկել։
Օրվա միջազգային նորություններին մեկ տեսաշարով ծանոթացնենք։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ասել է, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի հետ նախատեսված հանդիպմանը մտադիր է քննարկել նաև Ղարաբաղի, ինչպես նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների հարցերը։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից անմիջապես առաջ ես հանդիպելու եմ Թուրքիայի նախագահի հետ։ Դա լավ հնարավորություն է մի շարք հարցերի շուրջ մտքեր փոխանակելու համար։ Մենք խորը տարաձայնություններ ունենք, բայց ես գտնում եմ, որ երկխոսությունն անհրաժեշտ է։ Ես ցանկանում եմ անդրադառնալ Սիրիայի, Լիբիայի, Լեռնային Ղարաբաղի իրավիճակին եւ Հայաստանի ու Ադրբեջանի հարաբերություններին։ Փարիզում 5 շաբթի կայացած մամուլի ասուլիսում ասել է Ֆրանսիայի նախագահը, նշելով, որ մտադիր է քննարկել նաեւ ՆԱՏՕ-ի դաշնակիցների միջև հարաբերությունների վարքագծի կանոնները։ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովը Բրյուսելում նախատեսված է հունիսի 14-ին։ Գագաթնաժողովի շրջանակներում Էրդողանի հետ հանդիպելու է նաև ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը։ Աշխարհի ամենազարգացած 7 երկրների առաջնորդների գագաթնաժողովը այսօր մեկնարկել է Բրիտանիայում։ Մեծ յոթնյակում են Միացյալ Նահանգները, Կանադան, Բրիտանիան, Գերմանիան, Ֆրանսիան, Իտալիան եւ Ճապոնիան։ Մինչ գագաթնաժողովի մեկնարկը ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենը եւ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը երկու երկրների համագործակցությունն ամրապնդող փաստաթուղթ են ստորագրել, որը նրանք կոչել են Ատլանտյան նոր խարտիա։ Ատլանտյան խարտիան Միացյալ Նահանգների եւ Բրիտանիայի նախկին առաջնորդներ Ֆրանկլին Ռուզվելտը եւ Ուինսթոն Չերչիլը ստորագրել են 80 տարի առաջ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ։ Կալիֆոռնիայում Archer ընկերությունը ներկայացրել է թռչող տաքսիի մոդել։ Սա էլեկտրական թռչող ապարատ է, որը ըստ նախագծողների կարող է մրցակցել հանրային տրանսպորտի հետ։ Թռիչքը եւ վայրեջքը կատարվում են ուղղահայաց, ուստի հատուկ ուղիների անհրաժեշտություն չկա, սովորական կայանատեղիները, բաց տարածքները լիովին բավարար են։ Թռչող տաքսին կարող է բացել ժամում 240 կմ արագություն, մեկ երթուղով անցնելով մինչև 100 կմ։ Նախագծողների կարծիքով այն շատ հարմար կլինի հատկապես մեգապոլիսների բնակիչների համար։ Օրինակ Նյու Յորքում Քենեդիի անվան օդանավակայանից մինչև Մանհեթեն կարելի է հասնել 7 րոպեով, վճարելով սովորական տաքսիի գրեթե նույն գինը $50-ից $70։ Archer ընկերությունը մտադիր է թռչող տաքսին կոմերցիոն շահագործման մեջ դնել 2024 թվականից։ Հիմա ԱՄՆ-ի քաղաքացիական ավիացիայի դաշնային դեպարտամենտում գործընթաց է սկսվել սերտիֆիկատ ստանալու համար, բայց արդեն խոշոր ընկերությունները հետաքրքրություն են ցուցաբերում։ Մասնավորապես United Airlines ընկերությունը 200 թռչող տաքսի գնելու մտադրություն է հայտնել։ Ուկրաինուհի Նադիա Կոմարովան զատիկների ամենամեծ հավաքածուն ունի ամբողջ աշխարհում։ Նրա հավաքածուն գրանցվել է Գինեսի ռեկորդների գրքում եւ հիմա նա կրկին նոր ռեկորդ է գրանցել։ Կոմարովայի յուրատեսակ հավաքածուն սկսվել է 2009 թվականից, երբ նրան զատիկ են նվիրել։ Եվ հիմա նրա հավաքածուում մոտավորապես 20,000 զատիկներ կան, խաղալիքներ, նկարներ, պատին փակցնելու, գետնին փռելու, զատիկների տեսքով գործվածքներ, փափուկ խաղալիքներ, բազմաթիվ նմուշներ։ Նա բնակվում է Դնիպրո քաղաքում, որտեղ նրա բնակարանը հայտնի է որպես զատիկների տուն։ Նա ցանկանում է թանգարան բացել, բայց ոչ իր բնակարանում։ Չի ցանկանում բնակարանը հանրային վայր դարձնել, այցելուներ ընդունել։ Իր աղջիկների եւ կատվի հետ апրում է զատիկներով պատված բնակարանում։ Reuters-ին նա ասել է, թե ամենուր զատիկներ է գտնում եւ նրանք էլ իրեն են գտնում։ Божьих коровок нахожу вообще везде, и они меня находят тоже сами. Սրանք էին ժամի նորությունները երեկոյան 6-ին կհանդիպենք։